Մենք տեսնում ենք հետևյալը, որ Հայաստանի եւ իր այսպես կոչված դաշնակիցների միջև հարաբերություններում առկա է, եթե չասենք ճգնաժը, ապա գոնե լուրջ, շատ լուրջ ինչ-որ չհասկացվածություն, որ հաստատ։ Մենք խոսում ենք տարբեր լեզուներով։ Մեր համար լավը և վատը, դրականը և բացասականը այլ հարթությունների վրա են գտնվում։ Հաջորդը ինչ պետք է արձանագրենք, մեր պատկերացումները, այսպես ասենք, ավանդական պատկերացումները անվտանգության մասին, մեր անվտանգության հետ ոչ մի կապ չունեն։ Եվ այս հարաբերությունների, ասենք, սենց են ճգնաժամից 5 պակասը, որը կա, խոսում է հենց դրա մասին։ Հուսով եմ դուք էլ եք նայել երեք հեռուստատեսությամբ Պետրոս Ղազարյանի մոտ Ռուսաստանի դեսպանի անօգնական ամբովանդակ նախադասությունները 40 րոպեվա ընթացքում։ Ինչ էր նա ասում, նա ոչինչ չուներ ասելու, շատ օրինաչափական հարցեր կային, որոնք հնչում էին, բայց նա պատասխանը չուներ, հերթապահ ինչ-որ նենց, դե այո, պետք է խորացնենք, պետք է ընդլայնենք, դե հա, իհարկե, բա, ու ոչ մի բան։ Նա ասեց, որ նա ասելիք չունի կապված Իլհամ Ալիևի այն հայտարարության հետ կապված, որ Ռուսաստանից նոր զինամատակարարումներ են լինել։ Նա ասաց, ես պատրաստ չեմ մեկնաբանելու Իլհամ Ալիևը։ Դա մի կողմից, մյուս կողմից մենք տեսնում ենք Ղարաբաղյան կարգավորման այս գործընթացում լուրջ փոփոխություններ, որոնք են այդ փոփոխությունները։ Նույնպես մի քանի արձանագրումներ ունենք, այն որ աննախադեպ հանդարտ է դիմակայության գծի վրա, մեկ։ Երկրորդը, որ ուղիղ կապ կա Երևան-Բաքու, որը ԵԱՀԿ հսկողության, այսենք հովանու ներքո է կազմակերպված, հա։ Հաջորդն ինչը արձանագրենք, մենք թևակոխել ենք բանակցային գործընթացի ակտիվ փուլ։ Եվ մի քանի փոփոխություններ էլ կան դիմակայության գծի վրա, այն որ Հայաստան-Ադրբեջան սահմանի հյուսիս-արևելյան մեզանից, հա, հյուսիս-արևելյան սահմանում ադրբեջանական ցամաքային զորքերի, հա, այսպես ասենք, փոխարեն այնտեղ հերթապահության են անցնում սահմանապահ զորքերը։ Ինչի մասին է սա խոսում։ Սա խոսում է այն մասին, որ այսօր պաշտոնական Բաքվին ձեռնտու է չակերտավոր խաղաղասիրական դիրքավորումը արցախյան գործընթացում, և այս փոխատեղումը նա կփորձի վաճառել որպես խաղաղասիրություն։ Բայց իրականում մենք տեսնում ենք, որ այդ զորքերն այո ազատվում են իրենց պարտականություններից այդ տեղում և կարող են գործի դրվել մի անգամային այլ տեղում։ Երբ Ադրբեջանի ղեկավարությունը դա հարկ կհամարի։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ, որ մի անգամային ադեկվատ էր Հայաստանի պաշտպանության փոխնախարարի երեկվա հայտարարությունը, որ դա ամենևին էլ առիթ չի տալիս մեզ մեր զգոնությունը թուլացնել։ Մենք ավելորդ իլյուզիաներ չունենք դրա հետ կապված։ Հաջորդը Մամեդյարովի հայտարարությունը, ինչպես դուք հիշեցրեցիք, այն որ ասում է, եկել ենք փոխըմբռնման։ Ինչ փոխըմբռնման, դժվար է ասել,
Չնայած մյուս կողմից նման հայտարարությունները դրական մտնոլորտ ձևավորելու առումով վատ չեն, այսպես ասենք։ Այս ակտիվ գործընթացի ընթացքում նման հայտարարությունները իհարկե ինչ-որտեղ կարող են հիմք հանդիսանալ օպտիմիզմի համար, բայց շատ զգուշավոր ու շատ սահմանափակ օպտիմիզմի համար, որովհետև մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը մնացել է նույն իր կարծր դիրքորոշում, որը կայանում է հետևյալում, որ ըստ Ադրբեջանի Ղարաբաղյան հարցի լուծումը դա ստատուս քվո անտեբելլումն է, այսինքն մինչ պատերազմական ստատուս քվո, որը որևէ տրամաբանական շրջանակների մեջ չի մտնում, և Ադրբեջանը համենայն դեպս այլ հայտարարություն դրա հետ կապված չի արել։ Բայց բոլոր դեպքերում լուծումը հնարավոր է միայն մի դեպքում, երբ կա վստահության մտնոլորտ։ Դա եթե այսօր արտգործ նախարարներն ինչ-որ սենց դրական նոտաներ են բարձրաձայնում կապված անցած բանակցությունների և առաջիկա բանակցությունների ընթառաջ, հա, այսպես ասենք, դա լավ է, այո, լավ է, ավելի լավ է, քան ասենք տենց հայտարարությունների մակարդակով փոխհրաձգություններ, բայց էլ եմ ասում, ես ամենը առանձնապես շատ մեծ իլյուզիաներ մեզ համար չպետք է ստեղծի, գոնե այս պահին դա այդպես է երևում և գոնե ինձ։ Գիտեք ինչ, Արցախի տարածքները միշտ էլ եղել են և մնում են վտանգված, և այդ վտանգի չեզոքացման միակ գրավականը դա Արցախի պաշտպանության բանակն է և հայ զինվորը, և դա նորություն չէ և շարունակվում է դա մինչ օրս։ Մենք տեսնում ենք, որ առայժմ չկան այլ երաշխիքներ, առայժմ չկան միջազգային երաշխիքներ, կա բանակցային գործընթաց, ուրիշ ոչ մի բան։ Այդ իմաստով որևէ բան չի փոխվել, և ես ալարմիստական տենց, հա, ինչ-որ տրամադրություններ, որոնք որոշ շրջանակներում կան, քաղաքական շրջանակներում ես գոնե չեմ տեսնի։ Իսկ տարածքների հանձնման հետ կապված հայտարարությունները, գիտեք ինչ կա, ինչ էր ասում երևի դուք նկատի ունեք Բելարուսի նախագահի այդ անկեղծության պահերը, հա, չակերտավոր, ինչ էր ասում նա, նրա ասացից հետևում է հետևյալը, որ Մոսկվան և Բաքուն դուետով անպարկեշտ առաջարկություններ են արել Հայաստանը, դա ես չեմ ասում, դա Լուկաշենկոն է ասում, և հաջորդը ինչ է ասում, որ Սերժ Սարգսյանը չի համաձայնվել, նույնիսկ ասում է, թե ինչ են առաջարկել, ավելին նրանք առաջարկել են, որ այդ շրջանները Հայաստանը իբր, հա, Հայաստանը համաձայնվի, որ վերադառնա, և այնտեղ տեղակայվեն ռուսական և բելարուսական զորքեր, որոնք թույլ չեն տա, որպեսի տեղի ունենա այն, ինչից վախենում է Սերժ Սարգսյանը, դա ինքն է ասում։ Եվ երրորդը ինչ է ասում Լուկաշենկոն, Լուկաշենկոն փաստորեն այդ իմաստով միանում է Բաքվի և Անկարայի հռետորաբանությանը ընդդեմ Մինսկի խմբի։ Նա ասում է, Մինսկի խմբից ոչ մի օգուտ չկա, հա, նրանք ոչինչ չեն անում, նրանք ոչինչ չեն կարողանում, ես էլ ասում Լուկաշենկոն։ Այդ իմաստով փաստորեն Լուկաշենկոն հաստատում է այն, ինչ մինչև հիմա ասվում էր, 2016 թվականից ասվում էր Լավրովի պլանի մասին, ինչի մասին հենց սկզբից էլ Լավրովը ժխտում էր, իսկ Լուկաշենկոն փաստորեն հաստատում է, որ Լավրովը սուտասան է, այնպես ինչպես այս լաբորատորիաների հարցում այդ